Ես կարամ դրանից լավ փող տամ ձեզ, համաձայն եք։ Հա, էս քեզ, էս քեզ, մի հատ էլ քեզ, մի հատ էլ, ախպեր, արի մի հատ թխի։ Մեր բարեկամներ, շարունակում ենք, կրկին անգամ շնորհակալ եմ ձեզ, բարեկամ։ Անահիտ քույրիկ, ձեզ էլ ա սիրում այդ մարդը, ասեմ մանակ, շաշատ, որովհետև զինվոր ենք դիմավորել։ Միթե նրան չպետք է հանենք օդերով, ընկերներ։ Բարեկամներ, հիմա մենք եկել ենք մեր Անուշ աղբեր Արմանի բանակից զորացրվելու քեֆին ներկա գտնվենք, բայց նաև ասեմ ձեզ, որ այսօր Արմանի մայրիկի ծննդյան օրն էլ է, մեր Անահիտ քույրիկի ծննդյան օրն էլ է։ Հետևաբար նա նույնպես ունի անակնկալ, բայց որ ծննդյան օրն էլ չլիներ, էլի անակնկալ ունենալու էր, որովհետև աչքալուսանք է այսօր իր որդին երեկ վերադարձել է բանակից 2 տարի սպասումից հետո մայրիկը գրկել է իր որդուն և ուրախության չափ սահման չկա։ Դե հիմա սպասենք, որ Գեորգին գա, հա։ Հարգելի բարեկամներ, ոնց ասեմ։ Դե ոչինչ, ոնց էլ ասես ելնել է, հասկանալու ենք ինչ պետք է անենք, հա։ Մայրը պարի ընթացքում անակնկալներ կլինի։ Չէ, պարելու ընթացքում պետք չի, պրծնի նոր, հանդիսավարն ո՞վ ա։ Հիմա մենք գտնվում ենք Դայանա Gold, Դայանա Gold։ Հա։ Հա, հələ տեսեք Դայանայի տամբուլները։ Տամբուլներ են։ Գիլասը հասել է, կերել են, չի մնացել, ծիրանը ցոգոլ եմ նկատում, հազար բարին մեծ աղբեր։ Ես միշտ նայում եմ ֆուտբոլ։ Շնորհակալ եմ։ Դու ես Գեորգին աղբերս, այդ ինչի պարը թողիր եկար, Գեորգի մեծ աղբեր։ Աղբեր, դե պարտավոր ես ձեզ դիմավորել։ Ա, չէ, նա դիմավորել են, լավ էլ դիմավորել են։ Լսի, ասե թամ վարձեմ գամ, ես իմ։ Օշնյա, սենց որ նայում եմ, լավ էլ զինված եկել ես։ Հա, ամեն ինչ աղբերս, պարտադիր, ոնց, հո չի երևում դուրս։ Լսի, հա, բանը, հո դուրս չի գա մեր Արմանը դուրս։ Չէ։ Անահիտ, չէ։ Հա։ Դու էլ ես մտածում ծաղիկ բերես դնենք տորթին։ Չէ, բայց պետք չի։ Ալ բռնի, էլ աղբերական, ալ բռնի։ Հա։ Չէ, Եղեգնաձորից։ Եղեգնաձորից։ Հա, բա դուք որտից եք։ Գորիս եմ, հա։ Հա, դե Գորիս, էն որ Գորիս ենք։ Գորիս լավ տեղ է։ Ընկերս ա։ Հարգանքներս, դու այստեղի հիմնական անձնավորությունն ես, ես էլ եմ հեսա քիչ-քիչ դառնում Դայանայից աղբեր։ Ինչ ստիլում բակ ունեն, այգի ունեն, դամբուլներ ունեն։ Լսի, երբ ա վերջ բանը ավարտվելու։ Մի 2 րոպե։ Դե դա հենց պրծնի իրար հետ կապ մեջ կլինենք, կմտնենք, կշնորհավորենք, բա տես պետք է անենք։ Ոնց ենք անում։ Դե, ոնց Ինչ աս բան ասեմ։ Ասա անակնկալ կա։ Անակնկալ հայրիկի կողմից։ Ինչ ա, տորթ եք որոնում, այո։ Ում համար ա տորթը, եկեք հասկանանք էլ, արի։ Ավտոբուս կանենք, Քո, չէ, չէ, ում համար ա, քո համար ա, ինչի համար ա, քո համար, ասա։ Փողերն ենք ուզում։ Փողերն եք ուզում։ Հա, ես։ Ես եմ կարում։ Ես կարամ դրանից լավ փող տամ ձեզ, համաձայն եք։ Այո։ Հա, փող։ Բայց բանը, լրիվ իսկականը չի, դրանով չէ թե խանութ առևտուր անելու, հա։ Ով որտեղ գիտես։ Հա։ Ես փող եք տալի։ Չէ, ես եմ տալի, բայց բանը էլ, էնի իսկ հա, fake։ Fake։ Հայ, իմ անունն էլ ա Ստեփան։ Հա, Ստեփան ջան, հաճելի է, հեսա ընկերներում։ Հա, մեր դոկտորն ա, լրի, լրի, մենք օղին էլ դու ես, երևում ա։ Հա։ Հեսա փող եմ տալի ձեզ, բայց իսկական չի։ Էդի ուղղակի որ դրա փոխարեն էլ, որ հանկարծ ձեզ չնեղացնեմ։ Չէ, ես իրան բան եմ տալու։ 20,000 նոսներ։ 20,000 նոսներ եմ տալի։ Բայց fake։ Fake։ Այ դու շուստերի ես։ Fake ա։ Ապրես։ Բայց Հա։ ես ուզում եմ։ Իսկական ես ուզում։ Իսկական պրծել է, էդ ա մնացել։ Էս այդ է կբեր։ Իսկականը բան ա էլ է, ուրեմն իսկական գիտես ինչ էլ ա, պատահական մտա խանութ, պատահական լրիվ։ Ու բան էլ ա, ահա։ Էս քեզ, աղբեր։ Էս քեզ, էս քեզ, էս քեզ, էս քեզ, էս էլ քեզ, առ, առ, պուճուր, էս էլ քեզ։ Էս վերցուր, չէ, դու փող չես սիրում։ Տղա ա, չէ՞։ Ամենաշատը ինձ Տղա ա, չէ՞ ինքը։ Պրոստը մազեր չեն կտրել իրա։ Առ աղբերս։ Առ աղբերս։ Մի հատ էլ քեզ։ Մի հատ էլ քեզ։ Այ քեզ չհասավ։ Է ուրեմն պետք է մի հատ լոտո խաղաք, տենակ որը տա հաղթում, Ես լոտո բան անեք։ Հա, որ բան է։ Հա։ Գնում ենք։ Ավետ, աղբերս ելանք։ Բարի օր ձեզ։ Ոնց եք։ Դուք մերոնցից եք, չէ՞։ Բա եկեք, որ հեսա զինվորին գցենք օդ։ Գցենք, սես, գցենք։ Բարև ձեզ։ Իհարկե, այո, զինվորն ունի անակնկալ, բա այդ ուր եք գնում, գնացեք շուտ եկեք, քանի չի սկսել անակնկալը։ Բարեկամներ, նկատենք Դայանա հոլում ինչ գեղեցիկ ձևավորում կա, շատ գեղեցիկ ռեստորան է, ամեն ինչը մտածած է, որ գան ստե սելֆիներ անեն։ Հնես որ եկեք ու սելֆի արեք։ Բարև ձեզ։ Բա, այդ է ախպեր, արի մատ խի։ Մենք պարոններ շնորհավորում ենք կրկին անգամ շնորհակալ ենք ձեզ, պարոններ, ձեր լավ տրամադրության համար, ձեր ակտիվության համար։ Այսօր, ինչպես գիտեք, բոլորս այստեղ կրկնակի տոն է բոլորիս համար, քանի որ բացի մեր Արմանի վերադարձը նաև տոնելու ենք մեր շատ սիրելի Անահիտի ծննդյան։ Չէ։ Անահիտը ոնց է Ավել բան չասես էլ, всё։ Ունենք անակնկալ քեզ համար պատրաստված, ես խնդրեմ ուշադրություն, տեսնենք, թե ինչ է պատրաստվել մեր Հոբելյանի համար։ Հարգանքներս բոլորիս, բարով եք հավաքվել, շնորհակալ եմ, Ավետ ջան, շնորհակալ։ Եվ այս ծափերի ներքո այստեղ հրավիրենք մեր Արմանին։ Արման, ուր ես դու, Արման։ Բարով Գեղեցիկ մարդու կողմից, ով շատ է քեզ սիրում, շատ է ուրախացել, որ եկել ես։ Անահիտ քույրիկ, ձեզ էլ է սիրում այդ մարդը, ասեմ մանակ, շատ-շատ, հələ դե մի անգամից մի նայեք այդ կողմ։ Դե չէ, հիմա ես ուզում եմ, քանի որ այսօր ձեր ծննդյան օրն է, երևի թե ձեր կյանքի ամենամեծ նվերը, ամենալավ ծնունդն է, չէ՞։ Հələ ասեք այո, էլի։ Այո, իհարկե։ Ցունն է վերադարձել, կարելի է համարել իր երկրորդ ծնունդը, որովհետև 2 տարի նա փորձությունների միջով Գնանք այսպես կերտ մաման ու տղան բան նույն գույնի շոր են հագել, պապա Պապա կապույտ է։ Ոչինչ, մեկը պապան ձեզ շատ է սիրում ու միշտ ուրախ է, որ դուք նրա կողքին եք և կյանքը հարստացնում եք և զարդարում։ Ես հիմա Ձեր ներկայությունը մենակ ծափերով կարող ենք զգալ։ Արման ջան, բարով ես եկել, Անահիտ քույրիկ, բարով եք ծնվել, այսօր շատ գեղեցիկ, շատ լավ օր է և այս օրը հենց ձեր երկուսի համար է։ Ձեր որդու և ձեր։ Դրա համար երկուսով պետք է երազանք պահեք, որովհետև ես համարում եմ, որ մեր զինվորի ծնունդն է լավ, որովհետև վերջացրեց ծառայությունը փառքով, պատվով ու եկավ, հասավ իր ընտանիքին ու սեր ու հարգանք բերեց, քեզ լիքը լիքը հաջողություններ քաղաքացիական կյանքում։ Իսկ ձեզ, Անահիտ քույրիկ, ինչ որ ուզեք, դա էլ կլինի։ Մի հատ լավ երազանք պահեք, չեք երկուսով։ Ծափերի համար շատ-շատ շնորհակալ ենք։ Հիմա, քանի որ տես, քաղցրացար դու արդեն, մի հատ այդ հարցը լուծի, տորթը տանք պապան թող պահի կամ դնի դե մի տեղ, հա։ Հիմա պահն է, որ մեր Արմանը ախպերը ծաղիկները նվիրի մայրիկի։ Մայրս իր մետաքսե ձեռքերով ինձ բարուրե։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը փրկեմ, ինձ համար հոսող։ Կարող է այնպես լինել, որ նրանք արդեն հասկացան ում կողմից է անակնկալը, բայց սխալվելու դեպքում հիմա հարցնելու եմ, եթե ճիշտ չասեցիք, նվեր կա, պարգև կա, դա չեք ստանալու։ Հիմա հարցս ձեզ երկուսիդ, ում կողմից էր անակնկալը։ Պապայի։ Պապայի։ Ամուսնուս։ Ուրեմն պետք է նվեր տաս, ճիշտ է ասել։ Ասեմ ձեզ, որ Գյորգի մեծ ախպերը, Անուշ ախպերը նվեր է պատրաստել իր կյանքի կեսի իմաստի սիրու համար ու ուրախությունից այդ նվերը հիմա կնվիրի, կնվիրի մեծ սիրով։ ու կանչում են ամուր գրկում, փարվում իմ սրտին։ Եվ մեզ սերը օրորում է, շուրթերդ լուռ են, ալ կարմիր նուռ են, երբ ժպտում եմ սիրտս սիրուց։ Սահմանում կանգնած զինվորը հսկում է մեր խաղաղ օրը, դա անչափ դժվար է, հավատա, հավատա։ Ես ուզում եմ, որ դու լինես։ Այսօր իրականացավ այս գեղեցիկ ընտանիքի վաղեմի երազանքը, այսքան սպասում է։ Դու էլ քույրիկն ես, հələ ապերին մի հատ գրկի, դու էլ ես, չէ՞, շատ սպասել։ Արդեն նա եկավ, շուտ-շուտ քեզ պաղպաղակ կգնի, իմացիր, որ մեծանաս ավելի լավ բաներ կգնի, քանի կարա այդ պաղպաղակով խաբել, հա։ Հիմա չէ, նույնը չի, նույնը չի գույները, մի րոպե, բարեկամ։ Եթե ուզում ես, ես կարամ կրտի տանեմ, հա։ Տեսեք ինչպես է ստացվում։ Հայրիկը և դուստրը նույն ձև են հագնվել, իսկ որդին և մայրիկը նույն գույներով։ Էս էլ աչքալուսանք, անուշ անեք, ձեզ լավ օր, բարձր տրամադրություն, սերը թող շատ լինի։ Մենք էլ շատ ուրախ ենք գտնվել ձեզ հետ նույն հարկի տակ։ Շնորհակալ ենք ծափերի համար, բոլոր ծափերի համար, բայց հիմա ես մի բան պետք է ստուգեմ, այդ կոնյակը արդեն տուր, ապրես։ Հիմա մեր Արմանի ընկերությունը ստեղ է, չէ՞։ Դե որ հա, ձեր ներկայությունն է այստեղ պետք, որովհետև զինվոր ենք դիմավորել։ Միթե նրան չպետք է հանենք օդերով, ընկերներ։ Եկեք, ով ասաց չէ, ով ասաց չէ, ինչ չէ, եկեք, եկեք, լավագույն ավանդույթները շարունակվում են, հիմա Արմանը պետք է զգա իր ընկերների վերև ցելը երեք ընկեր, դե կարա ընկեր էլ չլի խոսքի, քերին էլ կարա լի, հա, նոր Ստեփան ուր ա։ Որ ընկերնի։ Ապեր դու էիր ասում, ես ընդ եմ, արի։ Եկեք, հիմա դուք ծափեր եք տալիս, ապեր չեք նկարվում, հա, ջոգին ինչ ենք անում, քեզ գցում ենք օդ, ինչ ես դիրքավորվել, դավայ, գցում ենք օդ, դիմավորում ենք մեր զինվորին։ Հաղթությամբ թող գան տուն սահման պահող տղաները, խաղաղ անցնենք տարիները, դժվար սահող րոպեները, հաղթությամբ թող գան տուն սահման պահող տղաները։ Դու էիր ասում, ես կգցեմ, բայց չես տեսնել։ Ապրեն աղբերները, դու լավ ընկերներ ունես, ընկերներդ այսպես քեզ միշտ բարձր են պահելու, դու էլ իրանց բարձր կպահես, չմոռանաս երբեք ու հաջորդ անգամ որ տես պահ կլի նկարվելու դիրքեր չընդունես, հետի քո պահն էր։ Ձեզ լավ օր, բարձր տրամադրություն, հավել բարեկամս, քեզանից էլ շատ շնորհակալ եմ, լավ օր ձեզ։ Արմանը մի հատ էլ ընկեր ունի, ծառայության մեջ է, մի հատ իր համար էլ մի բառ ասա, ախպերս։ Անունն ի՞նչ է։ Անունը Հայկո, Հայկո։ Հայկո ընկերը, մեր Արմանի էն լավ ընկերը ծառայության տեղի, հիմա ծառայում է, Արմանը պրծե եկել է, բայց մտքերով մի քիչ ընդեղ մինչև Հայկն է, Հայկն էլ կվերջացնի։ Հայկին էլ անփորձանք ծառայություն, Հայկի գլխավորությամբ մեր բոլոր զինվորներին անփորձանք ծառայություն, բարի վերադարձ, ով համաձայն է, թող ծափեր տա ու օրհնի այդ ասածս, ով համաձայն է, ով էլ համաձայն չի, թող ծափ։ Բոլորն են համաձայն։ Կարիճ եմ ես, ջոգի։ Ինչ ես։ Կարիճ։ Ավետ ջան, ապրես։ Շնորհակալություն, ծափահար ժողովուրդ Ստեփանի համար, շնորհակալություն, միշտ գալիս է այսպիսի լավ անդրադառնալով, լավ տրամադրությամբ։ Պետք է հարգենք, որ Հայերի մեր հարազատների։ Բայց ուզում ես սկսի։ Նոյեմբերի քանիսին ես։ Ինչ է։ Ապեր չէ, ես պրոստը բնավորությունով եմ կարիճ, ապեր, հա։ Այսօրվա ամենաերջանիկ զույգի համար։ Կարա տանգոյին փրցնեմ։ Տանգո, յա։ Տանգո, յա, գնա։ Աչքերը ծով են, արևի շող են, որ փայլում են մաքուր սիրով, լցնում իմ հոգին ու կանչում են ամուր գրկում, փարվում իմ սրտին։ Եվ մեզ սերը օրորում է, շուրթերդ լուռ են, ալ կարմիր նուռ են, երբ ժպտում եմ սիրտս սիրուց երկինք է ճախրում, սավառնում եմ սիրով էլի դեպի քեզ դառնում, սիրուց։ նորից խենթանում։ Իմ սիրտն ափերիդ մեջ կրկնում է, որ սիրում եմ քեզ, իմ սեր։ Անունը սրտիս մեջ կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, որ դու իմն ես հավերժ։ Իմ սիրտն ափերիդ մեջ կրկնում է, որ սիրում եմ քեզ, իմ սեր։ Անունը սրտիս մեջ կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, որ դու իմն ես հավերժ։ Հիմա դու իմն ես, իմ չքնաղ կինն ես, քո բուրմունքից սրտեր այրող սիրուց եմ արթուն։ Քո գրկում ես երջանկության մի պահ եմ ապրում։ Սիրուց նորից խենթանում։ Իմ սիրտն ափերիդ մեջ կրկնում է, որ սիրում եմ քեզ, իմ սեր։ Բրավո, ծափահարենք շատ բարձր այսօրվա ամենաերջանիկ զույգի, երջանիկ վարպետ համար, շնորհակալություն։ Ինչ ռոմանտիկա է, էս ինչ ռոմանտիկա է։ Փոքրիկ դադար այս պահին, բարեկամներ, որից հետո կշարունակենք։ Չջոգենք, հա։ Էլ արդեն դիտում եմ եկե ջոգինգ, դե սիրային պահեր ա գնում։ Եթե ուզում ես տրամադրությունը թողվի լավում, քեզ սիրով հրավիրում ենք քո անկյուն, այստեղ ժպիտներ են իրական։ Ես ձեզանից մեկը անակնկալ ես ուզում, իրենք կան։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան։ Ես ձեզնից մեկը։